Armenia, Armenov beraber. Verçin asın haydadan etki var kervesal an kaçkan mı? Var. Hayastanit kervet, Arşalus kervet, barbeter Ruben Albania, şat kervet, Kiev, Levi Vazi, Hayut Serasman. Ամենակարևոր հրավարակներից մեկն, որ գոչվում է Հայաստան, սա խորհրդանիշն է, մեծ խորհրդանիշ հայ-ուրուգվայական ջերմ հարաբերությունների դան 3 հուշարձաններ, եթե տեսանք Խաչկալը դեղը ուրիշ հուշարձան դա երախտագիտության արդահայտության եւ գլխավոր արձանը այս արձիվն է, որ խորհրդանիշը Հայաստանը երկու թևերով մեկը վիրավոր է արևմտյան Հայաստանն է եւ մյուսը գանկուն է հրճում է եւ ուժեղ է այսօրվա Հայաստան։ Մենք հպարտ ենք, որ դուք որոշեցիք այցելել այստեղ։ Ասիկա խորհրդանիշն է, ինչպես ասի, մեծ ձեռքբերում մենի հայության բացարձակ արժեք մենի։ Իրականում շնորհիվ նաեւ այստեղ ապրողներին ձեզ, հենց մենք կարող ասենք ներկայանալ Ուկրաինայում եւ ներկայացնում ենք Ուկրաինայի հարաբերությունը։ Ուսումնասիրող շնորհակալություն երախտագիտություն հայտնել ձեզ, որ դուք կարողացել եք ձեր աշխատանքով, ձեր ստեղծագործական աշխատանքով, Ուկրաինայի պետության կայացման ձեր մասնակցությամբ արժանի տեղ գտնել Ուկրաինայի պետության մեջ եւ իրոք շատ գնահատված եք եւ շատ կարեւոր հանգամանքներ, որովհետեւ դուք հայ լինելով հանդերձ նաեւ Ուկրաինայի հանրապետության կառավարիչ եք եւ ունեք այն պարտականությունները, որ ունեք եւ կարծում եմ այն վստահությունը, որ արժանացել եք նաև մենք որպես հայեր եւ այս գերեզմանը դեր ունենք այս հուշարձանը կամ այս հուշահամալիրը, այս պայմանավորված է դրանով։